Փետրվարի 4-ից 11-ը Վենուս էլեկտրոնիկ խանութների ցանցում ամբողջ տեսականին կզեղչվի մինչև 70%։ Հատկապես մշակութային ցեղասպանության վերաբերյալ գիտեք, որ Ադրբեջանի նախարարը, մշակութային նախարարներ կարծեմ, որ հայտարարեց այսպես կոչված աղվանական եկեղեցիների վրա իբրտայական հետքերի վերահսման նպատակով աշխատանքային խումբ է ստեղծում։ Դա դուք որակում եք որպես մշակութային ցեղասպանություն, եւ ինչ կարելի է պետք է ձեռնարկվեն դա կանխելու համար, եւ ինչ դեր եք դուք պատկերացնում միջազգային հանրության միջազգային կառույցների համար։ Շատ ճիշտ հարց է, իհարկե մշակութային ցեղասպանությունը, ընդհանրապես մշակութային ցեղասպանությունը տարբեր եղանակներով է իրականացվում։ Մեկը բարբարոսություն, պարզապես նախնադարյան ոչնչացվում է մեր կոթողները, եկեղեցիները, գերեզմանաքարերը, ցանկացած այլ մշակութային կոթող։ Երկրորդը փորձ է կատարվում այսպես հայազրկել այդ մշակութային կոթողները, սա էլ է ցեղասպանություն, այսինքն ինչ որ աղվանական, չգիտեմ, այդ թեզն ենք ցել մեջը, հաշվի առնելով, որ իհարկե սա անհեթեթություն է, դա կատարվում է այն դեպքում, երբ օրինակ պարզապես չեն կարողանում քանդել այդ եկեղեցիները, ասենք դադիվանքը, չեն կարողանում ոչնչացնել, եթե իրենցով լիներ վաղուց կոչնչացնեին, բայց փորձում են այլ կերպ ոչնչացնել հայկականությունը, այսպես ուրեմն վերացնել եւ դարձնել, չգիտեմ, ոչ հայկական մշակույթի կոթող։ Ինչպես է ստացվում, որ հայկական բոլոր եկեղեցիները աղվանական են բացվում եւ աղվանական առասել մշակույթի ինչ կապ ունի Ադրբեջանի հետ։ Դա նույնն է, երբ որ նույն Էրդողանը ասել է, որ թուրքերը առաջինն էին, որոնք այսպես լուսին են իջել։ Հիմա ինչ ասենք, այդպես են անում, շումերներին էլ են համարում ադրբեջանցիներ, այն դեպքում, որ ադրբեջանական ազգը ինքը 1936 թվականին է պաշտոնապես ստեղծվել։ Հիմա ունենք այսպիսի երկիր, եւ քաղաքակիրթ աշխարհն էլ պետք է, չէ՞, գոնե մի ձև արձագանքի, լավ, ինչքան պետք է մենք միայնակ պայքարենք այս ամենի մեջ, մեկը շարունակելու ենք պայքարել, հարցը դա չէ, առաջին հերթին ինչ պետք է անենք, առաջին հերթին մենք ինքներս պետք է այսպես միավորվենք, մենք ինքներս պետք է ապակինվենք այս ամենից եւ ճիշտ կարելի է ձեռնարկենք, ճիշտ աշխարհակահաղակականություն վարենք եւ կանգնենք այն ուղու վրա, որի վրա պետք է կանգնենք։